Հայոց պատմությունը արդեն տեսել է դավաճանների դեմքը։ Վասակ Սյունի, Մերուժան Արծրունի, անուններ, որ մնացին ոչ թե փառքի, այլ ամոթի քարե ցուցանակի վրա։ Նրանք առաջինը չէին և վերջինը չեն։ Դավաճանը ժամանակ չի ճանաչում։ Նա պարզապես դարեր է փոխում։ Այսօր էլ կան Վասակներ, որ պաշտոնը հայրենիքից են դասում, և Մերուժաններ, որ օտար ժպիտի դիմաց վաճառում են ժողովրդի արյունով պահված հողը։ Նրանց ձեռքերը մաքուր է թվում, բայց պատմությունը հիշում է։ Ով է լռել, երբ պետք էր խոսել, ով է վաճառել, երբ պետք էր պաշտպանել։ Հայ ազգը հազար անգամ վիրավորվել է, բայց չի կոտրվել։ Դավաճանները միշտ անցողիկ են, իսկ նրանց անունները մնում են նույն տեղում, ժողովրդի անեծքի և պատմության դատաստանի տակ։ Բավական է դավաճանությանը։ Վերջ տվեք հայրենիքը սակարկելու սովորությանը։ Վերջ տվեք լռությանը, երբ լռելն արդեն հանցանք է։ Թող այս հողում ապրեն նրանք, ովքեր չեն ծախվում, չեն թեքվում և չեն մոռանում, որ ազգը շահից բարձր է։